parentes sireli paregamner shnoragalutyun uremen ais entsayvats aritin hamar vor inzi tsangudak tsezi pokhantselu kharaparneres hayrenatartsutyan shat hush garevor hartsin masen yes videozei vor ais aritme lar vor besi menk kich mzrutseink ev khosaktseink ais hartsin aylazan gogmerun ev yenta hartserun verapevial որովհետև հիմնահարցն է, որ բազմաթիվ հարցաթրումներ գարաճացին։ Բոլորին բարասխանները չունիք, սակայն կարևոր է, շատ կարևոր է, որ անոնց մասին խոսինք, քննարկենք եւ պետք եղած հարցումները հարցնենք եւ ժամանակ տանք անոնց մասին իսկապես քննադատական մոտեցումով խոսակցելու եւ զրուցելու եւ մեր ժողովրդին աբական պաստորին որոշելու։ Ուրեմն գուզեմ այստեղը ցեզի շարան ունիմ հարցումներով, որոնց մասին գուզեմ, որ եթե առիթ ունենանք, շարունակենք այս զրույցը եւ խոսինք հարցում պատասխանի ձևով, կամ վիճաբանության ձևով նույնիսկ։ Ուրեմն անշուշտ հայրենաթարցությունը ասկային վերաբրումի հիմնահարցն է։ Այսինքն թե նյութավես եւ թե մտավորականավես, այսինքն պրագմատիկ հողի վրա շատ կարևոր հիմնահարցն է, նախ արդաքախտի պատճառով։ Երկրորդ, հայ ժողովրդին մեծամասնությունը այսօր գտնագի իր բազմական հողերեն հեռու եւ ասիկա բադահեցավ մեր յանքին ընթացքին։ Նույնիսկ եղերնեն հետո հայ ժողովրդի մեծամասնությունը դագավին գաբրեր իր բազմական հողերուն վրա։ Սակայն այսօր այդ չէ իրականություն։ Ուրեմն հայրենաթարցությունը այս պատճառով գտարնա ժողովրդին վերաբրումին հիմնահարցեր է մեկը, եթե ոչ գլխավոր հիմնահարցը։ Մյուս հարցումը, որ գուկա այս, եթե ընդունինք հայրենաթարցության գաղափարը, մյուս հարցումը, որ գուկա, թե ինչ պետք է լա, եթե հայրենաթարցությունը գուզենք որտեղ կրել որպես ասկային քաղաքականություն, ինչ պետք է լա որոշիչը անոր մեջ, քանագը, թիվը, մասայական ներքախտը, թե որագը հատվածական որոշ, ասենք թե մտավորական կամ մասնակիտական ընդրանիմը, գամ որոշ անձերը որպես թիրախ ունենալով զանոնք հրավիրելու եւ ներգրավելու հայրենաթարցության աշխատանքի մեջ, թե որպես մասնագից հայրենաթարցության եւ վերահաստատվելով Հայաստանի մեջ։ Ուրեմն ասիկա ուրիշ կարևոր հարցում ունի, որ պետք է հարցնել։ Մյուս երևույթը, որ ամիջապես կգծվի հորիզոնին վրա, այն է, թե ասպյուրքը կամ ասպյուրքները, որովհետև մեկը ասպյուրքը գոյություն չունի, դագավին անձանոտ կմնան Հայաստանի իշխանության իրենց ծրագրավորման ընթացքին մեջ։ Ինչու գսեմ այս, որովհետև ասպյուրքը գրգին բազմագողմանի, բազմերեսանի դարբեր մասշտաբներով փոքր թե մեծ ամբողջությամբ այսպես դարբեր մոզաիկներու երևույթ ունի։ Մեկ ասպյուրք մոգոյություն չունի, ոչ այլ երկու, ոչ այլ երեք, հավանաբար 20 կամ 30 կամ 200 եւ 3 կամ 300։ Ուրեմն այսպես ասիկա քաղաքական մորեցումի դարբեր միջոցներ գենտատրել, եթե հասկանանք այս իրողությունը, որովհետեւ այնինչ որ դուրս են գերեվի, թե ասպյուրք մգա հայ ժողովուրդը հայրենիքի մեջ կա եւ կա մնացած ասպյուրքի մեջ, այդպես չէ։ Ադոր մեջ կան բազմաթիվ գունավորումներ եւ այդ ասպյուրքը ինքնին դարանչադված է եւ բաժնված այլազան ցանգաբատներով, բադերով եւ բարիսներով երբեմն իրար մեջ։ Այսինքն շատ կարեւոր հարց մնե, որ Հայաստանի իշխանությունները կամ անոնք որոնք կառավարության մեջ մի քաղաքականություն որդեգրեն, հասկնան այս հարցը, որպեսզի ըստ այնմ դնորինեն իրենց որոշումները։ Ուրեմն մոդեցումը ըստ ինձ պետք է լավ բազմագողմանի եւ
անոր մեջ պետք է ինան դնդեսա օրինական վարչագարկը, մշակութային մտավորական ծրագրավորումները, ընկերակաղակական ոլորտի խորունգ և լայն արժևորումները, որպեսի սպիրկները կարենան ընդունիլ Հայաստանը որպես իսկական հայրենիքը փոլոր հայության համար, կամ փոլոր անոնց համար, որոնք ինքնին հայ դեսել են։ Այսօր այդ կոյություն չունի։ Ցեզի կվստահեցնեմ, եթե օրինակ երթանք Ֆրանսա կամ Ամերիկա կամ նույնիսկ Արաբական երկիրներ կամ նույնիսկ Կանադա եւ փոլոր անձերում մոտ, որոնք ինքնին հայ գոչեն կամ գսենտե հբարդեն իրենց հայ հայկական ինքնությամբ եւ այլն եւ այլն, հարցախույզ մգադար ենք, անոնց մեծամասնությունը բիդի չսեն, թե Հայաստանը իրենց հայրենիքն է։ Կրնան ասել, թե Հայաստանը իրենց բատմագան նախնիներու հայրենիքն է, իրենց ժողովրդին մշակութային օրրանն է, կամ իրենց գրոնական, ասենք թե, սկացումներու կամ հավատքի կետրոնն է, եւ այլ, բայց շատ-շատ քիչ անձեր բիդի սեն, թե իսկապես մենք կսկանք, թե Հայաստանը մեր հայրենիքն է։ Ուրեմն եւ ավելի գավազություն մի ցույց տան Ֆրանսային, կամ Ամերիկային, կամ Ավստրալիային, կամ Կանադային։ Ուրեմն ասիկա կարևոր երևույթ մնի, որում պետք է անդրադառնալ, եթե կբիդի հայրենաթարցությունը որպես քաղաքականություն որտեգրվի։ Ուրեմն միս հարցը որ ասկի գուկա, թե ինչ են այն դասերը, որ մենք ունենք առնելիք մեր պատմությունեն, եւ թե օտար ժողովուրդներու պատմությունները, որոնք հայրենաթարցային շարժումներ ունեցած են մենք ալ մեջը ըլալով։ Եվ այս պատմության դասերը պետք է քննադատական աչքով դիտի։ Եթե որ այս մոդեցումը գործեքրենք, գլխավոր հարցումը գրգին ետ կվերադառնա մեզի, թե ինչ է հայկական ինքնության փուն որոշիչ եզրը, ethos-ը, որ եւ ինչ է սկզբունքներու վրա կարելի է զանզարկացնել խթանելու համար հայրենաթարցության որոշումը անհատներու մեջ։ Որովհետեւ եթե այս չհասկնանք եւ ասիկա գրգին այս ինքնության գլխավոր որոշիչ եզրը մեկ հատիկ կամ միակ երևույթ մեջ է, չենք կնդար ամիջապես սահմանել, պետք է անոր մասին խոր գերբով մտածել, որովհետեւ այլազան երևույթներ եւ երեսներ ունիան եւ ուսումնասիրել։ Եվ միան եթե այս հարցումին գրնանք պատասխանել, գրնանք զայն կորձածել հայրենաթարցության ծրագրին մեջ։ Հետո հայրենաթարցությունը պետք է նաև դեսագավորել, այսինքն ասել գուզեմ, թե դեսագավորումը, թե ինչպիսի հայրենաթարցություն կփնտրենք։ Կփնտրենք օրինակ հայրենաթարցություն մարդոց, որոնք իրենց ցանկի որոշ ժամանակաշրջանի մեջ այլևս հանգստյան գոչված են կամ գուզեն հանգստյան գոչվել, ուրեմն գնահ պիտի նախընտրեին հայրենիքի մեջ հանգստյան գոչվել, ուրեմն ցևով Հայաստանը դրնա իրենց համար հանգստյան գետրոն մտարնալ, եւ որ այլևս թոշագարու գտարնան աշխարհի այլազան երկիրներեն, իրենց պաշտոններեն եւ այլն։ Ուրեմն ասիկա գենթատրե շատ կարեւոր երևույթը, եթե օրինակի համար հազարներով մարդիկ իրի հաստատվին Հայաստանի մեջ թոշագարուներ որպես, անոնց առողջապահական պետքերը, դարև դարիկային պետքերը, սննդականոնի պետքերը ամբողջությամբ տարբեր են։ Կնշանակե, որ այդ անձերը օրինակ Հայաստանի մեջ ընտանիք պիտի չգազմեն, ծնվակներ պիտի չունենան, եւ այլն եւ այլն։ Այսինքն մեկ դեսագավորումն է, ուրիշ դեսագավորումը օրինակ մասնակիտական դեսագավորումն է, եթե մասնակիցներ բարձրորակ, բարձր մագարտակի մասնակիցներու հայրենաթարցության մասին է խոսքը, ուրեմն անոնք էլ պետք է աշխատանքային դեղեր ունենան, կարենան իրենց միջոցները իսկապես կորձածել հայրենիքի իսպաս տնելու համար։ Ուրեմն ասիկա դեսագավորումի հարցն է։ Կգարձեմ, թե այն երևույթը, որ այսօր սպիրկներու մեջ մամուլով կամ հաղորդակցական միջոցներով գրեթե Հայաստանի անկախացումեն իվեր գխոսվի ասնյութերով շուրջ, կարևոր երևույթ մգա, որ կարելի չէ այսպես ստաց քորքին դագը ավլել, որ երկու երեսունի, մեկը արևմտահայերենի վերաբրումն է,
Vorovedev arev mdahayerenə aisor hokevarki meçe. Yev havanapar mergi ankin entatskin arev mdahayerenə verana vorbes abrog lezu ashkari khosvor lezu dere. Isk asor enteluzvats muis karevor hartsə mestrobian ogakrutyunne. Yev arev mdahayereni verabrumin meç aisor arev mdahayereni pırgutyunə Nimi angrna irakordzvil, yete Hayastani garavaragan michotsnere ispastrin ait verabrumin, yev aispes kosvat massayagan zankvadzayin zorasharj magadarvi, ait verabrumin ekhntir. Amen magartagi vra, lezvi korzatutyan, tasakirkeru, kragan mdavoragan ashkhadanknerov, tarkmanchagan ashkhadanknerov Tbrotsneru magartagu partsatsmam, arev mdahayreni usutsmam Hayastani mech is yev alen yev alen. Yev asor het anshusht aranchvats e mestrobian ogakrutyuna. Yev Hayastani veratartsa tevi mestrobian ogakrutyuna, yev zinvorakrvila arev mdahayreni bahbanman i khntir, hskayagan khayl mne vor arach kdani yete hasknank Te inchpes pidi gazmagerbvi hayrenatartsutyuna yev hayrenatartsutyuna kachalerli. Asor gokhkin anshusht nayev gan khagakagan himnagan parepokhumneru yev khagakatsiagan iravukneru hartsere hayreniki polor volortnerun mech parepokhumner voronk anrajesht en orinak arochchabahagan phnabahbanagan mshagutayin engeragentsagayin yev Polor այս ոլորդները սնող աստագներ են հայրենատարծության եւ նաեւ պիտի սնվին հայրենատարծության կողմը ուրեմն ասիկա երկագողմանի է ոչ միայն պետք է որ քայլը գդարվի հայրենիքի կամ հայաստանի մեջ մեր փնագող քույրերն եւ եղբայրներն այլ նաեւ հագարագը սպյուրքներն է որ պիտի նաեւ նմանօրինակ քայլեր գդարվին որտեւ աշխատանքը միմիան միացյալ գերբով է որ հաջողության գնա Ասոնք են, որ հարցեր են, որոնք գուզեի ես այսօր սեղանին վրա տվել, որպեսի վիճապանության նույթ դառնան կամ հարցու պատասխանի, եւ անշուշտ միայն այսօր չէ, որ այս հարցերը կվերջանան, այլ պետք է շարունակական օրեն հավանաբար ամեն մեկը ինքնին այսպիսի ասուլիսի եւ վիճապանության նույթ է, եւ պետք է որ այս հարցերում մասին անպայմանորեն մտածվի։ Եվ անշուշտ այս ցանկը վերջնական չէ, կարելի է ուրիշ նյութեր ալ ավելցնել ամոնց վրա և այն պայմաններին այդ պիտի գտնենք միասին։ Շնորհակալություն։